Ben Spasi Yerkilisiler. Ve Yerkilisin. Resmen taksi taksi taksiyim, yarın hasiyim, itabariyim, sere Yerkar Spasiyim. Ողջույն, եթերում Սևուր Փաթի հոբելյանական 10-րդ թողարկումն է։ Եվ այսօր մեր սեղանին գտնվում է հենց ձեր ընդրած ճաշատեսակը, եթե իհարկե ասել էիր սպաս։ Սպասում էիք այս հաղորդման։ Մեր սեղաններին են Կովկասի սպասը և Գենացվալեի սպասը։ Տակ-տակ սպասներ։ Այսօր մի քիչ դուրսը ցուրտել է, կարելի ասենք գրկել նստել։ Արի շուտ ուտենք, քանի չի սառը։ Բայց արի մի հատ գոնե գնահատականներ տանք նոր ուտենք։ Լավ։ Ուրեմն Գենացվալեի հետ կա երկու կտոր հաց, իսկ Կովկասի հետ կա կարակ, բայց այդ կարակից էլ մի քիչ կտաս ինձ գցի։ Դու էլ այդ մի հատ հացը կտաս։ Լավ, ոչ մեկին միավոր չենք տալիս։ Իս մի հացը քոնի։ Ահա, նայես, ես մեջտեղը սկիսում եմ, հանեմ քեզ։ Իսկ դու գիտես, որ սպասը այդ թանապուրի երկրորդ անունն է։ Այո, թանապուր։ Հայերեն թանապուր է, սպաս։ Թանապուր։ Բայց սպաս էլ է հայերեն, թանապուր էլ է հայերեն։ Դե հա, եթե մի բան շատ ես ասում, դառնում է հայերեն։ Արի գնահատենք արտաքին տեսքը, չնայած չգիտեմ ոնց պիտի գնահատենք։ Քանաչիների քանակով։ Ձավարը իմինի մեջ քիչ է։ Իմի կեսը ձավարը։ Չէ, իմինի ձավարները քիչ է։ Դե տենամ։ Ձգամքո խտություն։ Ձավարը, ձավարը քչություն է, խտություն չի։ Օ, կոմո ձավարները շատ է։ Կամ էս ամանը սենց է դրա համար։ Ուրեմն սենց մի քիչ քաշեմ այս կողքի վրա։ Չէ, ձավարները քիչ է։ Լավ, մի մեկ միավոր Գենացվալեին ձավարը շատության համար։ Այո։ Երարի հիմա միավորներ տան գների համար։ Գների, ուրեմն Կովկասինը։ Կովկասինը արժեր 400 դրամ, Գենացվալեինը 500 դրամ, բայց երկու կտոր հաց։ Լավ, մեկ միավոր տան։ Արժի՞ որ։ Էս երկու կտոր հաց ավտովը հետը։ Էսի մեկ միավոր, հավասար։ Լավ, դե միավոր չենք տալու։ Դե այն է բանով էր, կարակով էր էլի տենց։ Կարակից օգտվել ենք էլի, իրա միավոր։ Հա, միավոր չտանք։ Արի կշռենք, տենանք քանի գրամ։ Դու մայ դրանում կճարվի ծանրկին, որ ձավարները ավելի շատ է։ Կշռում ենք Գենացվալեի։ Բանով հացերն է կշռենք, տենանք քանի գրամ հաց են մեզ տվել։ Էրով։ Հացերը չկշռեց։ Մեզ 85 գրամ հաց է տվել Գենացվալեն։ Դա բայց էլի բաց չի։ Հա, ծածս բարի։ Կաթվա մատերիս։ Համ քիչ է հետ բահեմ։ 462։ Ահա, ես էլ եղավ, դու գտալես։ 535 գրամ, ամանը չեմ կարծում էլի, որ այդքան ծանր լինի։ Ուրեմն մեկ միավոր գնաց Կովկասին։ Գնում է թեժ պայքար, հավասար ունեն մեկ միավորներ։ Արի առաջինը փորձենք ձավարաշատից։ Սրանից։ Այո, ես եմ ուտում առաջին։ Կեսի կարանք դաժե հավասարել ուտենք, եթե իհարկե բրեկներս չթափենք։ Տան սարքած սպասն ուրիշ է էլի։ Ջրիկ էր մի քիչ։ Շատ, մի քիչ շատ։ Սմայտի կապշե ջրիկ արել։ Դու բայց գիտես սպաս անունը որտեղից ա եկել։ Սպաս։ Սմայն շոր ռուսական անունը։ Հա, 19-րդ դարում, երբ որ ռուսական պատերազմ ա եղել, ռուսական պատմի ես։ Դες ուզում ես գնահատես նոր ուտես, կամ էդի գնահատես գոնե նոր ուտես։ Լավ, դու պատմի։ Ռուս կազակական զորքերը Անդրկովկասի շրջանում լինելով Հայաստանում էլ են եղել։ Մեր հայ մայրերը տարել են ամեն մեկին մի աման սպաս են տվել, այն ժամանակ թանապուր են տվել։ Ու թանապուրը երբ որ տվել են ռուսները, այդ ռուս կազակական զորքերը խմել են ու ասել են շնորհակալություն, դու մեզ փրկեցիր, ու ռուսերեն են փրկել սպաս։ Սպասը դարրելա փրկել։ Սպասը դարրելա սպաս։ Այսինքն հայրեն փրկելա սպասի անունը։ Ռուս կազակական զորքերը գտվել են մեր հայական սպասով։ Ու խմեն։ Հա, հիմա սրանից։ Բայց գիտի գնահատենք նոր, թե հա, արի լավ։ Հայմատական գնահատենք։ Չէ, արի էսի գնահատենք։ Հա։ 3 2 1 3 2 Ինձ համը դուր եկավ։ Միշտ է քիչ է, բայց համը լավն է։ Չէ, իմ համար եկի չատ ջրիկ էր։ Ձավար չկա մեջը։ Համերը տարբեր են։ Թվաշություն կա մեջը։ Ինչ է թվաշ լինի։ Հա, բանից, թանից։ Այս մածունից, թե թվաշ չի, թվաշություն կա։ Համով է։ Հետաքրքիր համ ունի, չէ՞։ Մի քիչ։ Բայց բանը։ Լի ջրիկ է։ Շատ ջրիկ է։ Հա։ Իսկ քեզ
Էսին Զաֆեր ջան։ Գնահատենք էդի։ Հա, դուր եկավ քեզ։ Անը մի քիչ sense լիմոնադ մի քիչ համեր, sense թթվաշություն էր, բայց բան է, էլի շատ ջրիկա։ Դեքել գնահատենք 3 2 1։ Հավասար պայքար այդ, հիմա ոնց պետք է սրանից հաղթող որոշա։ Էդի որ հացից վերցրեցիր, հայ։ Պաստոն այդ մեծ հացից դու վերցրիր, հա։ Բայց դու գիտես որ ինչ ա եղել։ Ասա։ Ինչ ես ասում։ Չէ, դու ասա։ Մենք մեր այդ լավաշ ենք վերել, որ ավանդական հայկական փանապուրը ուտենք ավանդական հայկական լավաշով։ Թունրի լավաշով։ Իսկ իրանք մեզ վերել են վրացական ավանդական փուրի։ Դե լավ, ես էսի կողք եմ դնում։ Չնայած ես էս փուրից սիրում եմ։ Կարելի է, էլի։ Լավ, բայց նա ես ասում եմ իմնա լավը, դու ասում ես քոննա լավը։ Հիմա ո՞նց որոշենք որնա լավը։ Դու բաժանորդ լիներ, հետները սուպեր։ Իմը համել գրամով շատ է, կարող է կշտանամ։ Դու այսօր առավոտից բան չես գերե, չէ՞։ Հələ դու իմ հացերը գումարի, հացի գրամները քոնից անցնում ես։ Նայ։ Դու ունես 500 դրամ։ Ստե գենացվալնա, ստե Կովկաս։ Օրո։ Տես քոնի գրամները պատասած։ Ուր ենք ասել։ Ստե գենացվալնա, հա, ստե Կովկասնա։ Ահա։ Ունես 500 դրամ։ Որտե՞ղ է թայր։ Ես տուն եմ պտի այդ, հա, հետո։ Ուրեմն 400 դրամ կտամ Կովկաս կառնեմ, 100 դրամ է ավտոբուսի փող։ Իսկ եթե 600 դրամ ունենայի։ Հաջորդ օրն է դասի կենթայի։ Իսկ լավաշը բերեմ։ Չէ, ես համաձայն եմ, որ Կովկասը, աչի Կովկասն է սա, գենացվալ է։ Գենացվալ է։ Ավելի լավ է, որովհետև ձավանը շատ է։ Բայց ավելի կկշտացնի։ Կշտացնելու համար չեմ կասեմ, բայց սրա թթվաշությունը պիատնի առամատա տալիս։ Ես չեմ կարող կողմնորոշվել, չտեսար ես երկուսին հավասար միավորներ տվեցի։ Ես էլ հավասար տվեցի, բայց դրա քաշը զուտ ջուրը, հասկանում ես։ Սրա քաշը զուտ ջուրը երկու հատի մեջ է ծավալ։ Դու արդեն քեզ լավաշ վերիր։ Հա, ոսի ես էլ իմ լավաշը բերեմ։ Ինձ բորշ չընտրեցին է։ Մենակ ուտելու մասին ես։ Ես սիրում եմ սպասը բաժակով։ Ես էլ։ Ես տակ համնում։ Հաբայց ես օրնակ սառը սպասել եմ սիրում։ Համառը ես սառը բաժակի մեջ սպասում լսնում ու ես ջրիտը խմում։ Ինչու ակրոշկա լինի։ Այդ տատի սարքած սպասը պետք է բերեն դենք։ Տատին էսօր ասեց ոնց որ սպասը սարքելու։ Գնանք տատինց։ Երա մենակ ջուրը, իմը լրիվ թանապուր ա եղել։ Քոնը թանա, ձերի հետ էլ ապուր։ Բայց հավասար 6-6 միավորներ հավաքեցին։ Բայց օրնակ դու որ 500 դրամ ունենաս, կմտնես սպաս ուտելու։ Հա, ավելի լավ է սպաս ուտեմ, քան ոչ մի բան։ Օրլյա խաշ ուտել։ Իսկ դու սիրում ես սպասը փրթած ուտել։ Փրթած։ Հա, փրթած։ Այն է լավ աշա։ Եվ խաշ չի։ Ինչ գիտես։ Իմը լրիվ ջուր ա։ Դի քոնը խաշ չի։ Բայց հիմա ի՞նչ, ոչ մենք չի կրում ես հաղորդ։ Իսկ դու եղելա որ ինչ որ տեղ գնաս ու սպաս ուտես։ Ձեր տուն։ Չէ, օրինակ ինչ որ ռեստորան, ինչ որ food court։ Չէ, դու։ Ես առաջին անգամ ուրիշ տեղի սպաս ուտում։ Բայց ու կարծքում դու կշտանալու ես այդ մի սպասով։ Այս մի սպասով չէ, բայց հա հասերն է։ Ես ուզում նշեմ այս ամանների մեջ մեր տանը ինչ կար, չէ կարող։ Մարուշն։ Որո՞ մարուշն ոման է էսի։ Ամալիա, մարուշն ու մի քիչ բան։ Պախպաղակի ոման։ Պախպաղակին եմ քիչ։ Իսկ դու կցանկանաս մենք սեվուրփատներից մեկում պախպաղակ փորձենք։ Ասում եմ մենք չկարացանք գնահատական տանք։ Ահա։ Մաթ, մեր բաժանորդները կոմենտում գրեն, ասեն գենացվալին է լավ թե Կովկասինը։ Կամ ընդհանրապես դուք փորձել եք այս երկու տեղերից մեկին։ Որտեղի սպասն է ամենալավը։ Կարելի է փրթած սպասը լավաշով ուտել։ Գոնե կկշտանաս, դա ինչ որ ուտում ես։ Լավաշը դուր ուտ եկավ։ Որ լավաշը մի քանի տակ ես անում, կծում ես ու մի կերպ։ Պտի սխնես։ Այս մասը այդ մկաններս ու ձգվում է։ Հասա բորշ ընտրեք, հավեսով ուտենք կշտանանք։ Ոչ նեմ իսկ կներ։ Սպասը, սպասը լավ է, ինչ որ։ Սպասը, ես որ սպաս եմ ուտում մի ինձ բաժակով։ Մի 3-4 բաժակ պետք է խմեմ, բայց բորշը ավելի սպաս է։ Բորշը ավելի շատ կփրկի, ավելի երկար կփրկի։ Մայս պետք է այնքան լավաշ ուտեմ, մինչև դու բրձնես, հա։ Քիչ է որ։ Դու ես ընտրել տարբերակը։ Ավարտում ենք հաղորդումը։ Չենք ավարտում, ես էլ ուտում եմ։ Ավարտում ենք։ Ասի ես էլ ուտում եմ։ Ավարտվեց հեուրփատի հերթական թողարկումը։ Մենք կերանք ձեր ընտրած։ Ես էլ չեմ կերել։ Մենք կերանք ձեր ընտրած սպասը։
Շատ շնորհակալ ենք, բայց մյուս անգամ բորշ կընտրեք։ Կշտացա՞ր։ Չէ։ Կհանդիպենք մյուս ուրբաթ։